Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին ցանրային խորհրդի անդամներն Արցախում էին պատմության եւ մշակույթի աջեր ծրագրի շրջանակներում։ Դրանից առաջ մտավորականներին Ստեփանակերտում ընդունել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության ղեկավարի խոսքով առաջնագծում հերթապահող զինվորի համար հայտի մտավորականի հետ հանդիպումը կարևոր է։ Նման հանդիպումներից զինծառայողներն ուժ ու կորով են ստանում եւ առաջադրված խնդրին մոտենում կրկնակի պատասխանատվությամբ։ Նպատակը բնականաբար մտավորականության եւ զինծառայողների միջև կանոնավոր ցերտ կապ հաստատելն է իշխան բանակի։ Բանակում շատ կարեւոր է զինծառայողների հայրենասիրական դաստիարակությունը, հայրենաճանաչության խնդիրները, կրթահարուստավորչական մթնոլորտի պահպանումն ու զարգացումը, եւ այս ծրագիրը միտված է բոլոր այս խնդիրների լուծմանը։ Սա գործնական օրինակ է այն բանի, թե ինչպես հասարակությունը կարող է իր օժանդակությունը բերել բանակին։ Հանդիպան ընթացքում հանրային խորհրդի անդամներն իրենց ուզող հարցերի պատասխանները ստացել են առաջին ձեռքից։ Վարչապետը խոսել է ապրիլյան արճակատման, դրանից հետո կատարված աշխատանքների, տնտեսական ծրագրերի, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղղված բանակցությունների եւ սահմանադրական բարեփոխումների մասին։ Անդրադառնալով փոխզիջումների մասին շրջանառվող խոսակցություններին, Արայիկ Հարությունյանը հիշեցրել է, Արցախում ազատագրված տարածք հասկացություն չկա, ամենահաջողված վերաբնակեցման ծրագիրն էլ Քաշաթաղի շրջանում է։ 2007 թվականի Քաշաթաղի շրջանի բնակչությունը եղել է 7000, այսօր արդեն 11000։ Ոչ թե նրա համար, որ ինչ որ ստրատեգիական է նշանակում, ոչ, քանի որ ենթակառուցվածքներ այնտեղ ավելի հեշտ է ստացվում։ Կա արդեն գոնե դպրոց, կա գոնե հնարավորություն կա։ Իհարկե նաև որոշ նախկին գյուղեր, որտեղ եղել է հնարավորություն, փորձում ենք զարգացնել, բայց գումարային առումով ինչքան մեր հնարավորությունները ներում են, մենք փորձում ենք վերաբնակեցնել։ Ինչքան արտագաղթ լինում է դրա չափ կամ մի քիչ էլ ավել վերաբնակեցում մենք կարողանում ենք ապահովել, եւ դա շարունակական է լինելու։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին ցանրային խորհրդի անդամներն արդեն 6 տարի անընդմեջ լինում են Պաշտպանության բանակի բոլոր զորամասերում։ Դասախոսությունների այս անգամվա թեման չի շրջանցելու նաև Ազգբանակ գաղափարախոսությունը։ Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրենը համոզված է, հենց այս գաղափարախոսությամբ է ազգը հաղթում։ Վերջին օրինակն ապրիլյան պատերազմն է։ Նեղ մտավորականների մակարդակով, երբ որ մենք իրականացնում ենք, հիմա խնդիր է դրվում համահայկական իմաստով ազգ բանակ հարաբերությունները միանգամայն այլ հարցան վրա տեղափոխել, որտեղ մենք նոր մարտահրավերների առջև ենք կանգնած եւ խնդիրը լուծել միայն հնարավոր է այդպես։ 90-ական թվականների մեր հաղթական ժամանակաշրջանները դրա վկայություն են, եւ ընթացիկ տարվա ապրիլյան դեպքերը եւս դրա վկայություն են, երբ որ մենք ազգ եւ բանակ ենք, այն ժամանակ հաղթում ենք։ Հանդիպման ընթացքում Արցախում հանդես գալու պատրաստակամություն են հայտնել թատրոնի եւ երաժշտարվեստի ներկայացուցիչներ։ Առաջարկությունները վարչապետ Արայիկ Հարությունյանն ընդունել է, դրանք կյանքի կոչելու տրամադրվածությամբ։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր